Mr. Line, Hamov Djur, Pat Makanah Pyurits. Հակաուչի, որ համաձայնեցիք այս տարբերակով 1-2 հարց հետ կապված գնահատական տալ, կարծում դուք էլ հասցրել եք ծանոթանալ ոստիկանապետ, ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանի լուսանկարը, շաբաշ է բաժանում, հարսանիքի քավոր է, սա ինչի դրսևորում է ձեր գնահատմամբ? Ես կարծում եմ, որ այդ հարցին բավական լավ պատասխան են տվել արդեն մի շարքի իրական հայրենասեր և հայրենիքի մասին հոգացող մարդիկ, սա ուղղակի բարոյական այլանդակություն է, որը սա տալիս, որ այս պահին գնալով էլ ավելի դժվարացող վիճակում ժողովրդի կենսական և սոցիալական վիճակի ֆոնի վրա այս ցավոտարդի ու պատերազմի անընդհատ սպառնալիքի վտանգի մեջ նման ձևով պահվածքը և դա այսպես լուսաբանել է և ցուցադրել է, սա ուղղակի բարոյական լեկտիվություն է, որը միտված է էլ ավելի բարոյազեկելու, էլ ավելի մեծ ցավ պատճառելու և ավելի չարախնդալու մեր տառապյալ ու բազմաչարչար հնարավորության նկատմամբ, որի զիջում կարելի գնահատել։ Ես հստակ եմ, որ այո, որովհետև այս իշխանություններում, որքան ես հասել եմ նկատել, ոչ մի բան պատահական չի լինում, ասենք թե դա կարող այնպես լիներ և այն որակի մեջ լիներ, որ ոչ մեկ ոչ իմանար, ոչ լսել, ոչ էլ դրա մասին իմանար է։ Այսպես ոստիկանապետի արարքը, որ այս աշյան դուրս ամղվում դեպի հասարակությունը, որպեսզի հասարակությունը տենա, դա պատահականություն չի։ Այն, որ այս իշխանությունների հիմնական այսօր ուղղվածությունը հնարավորինս նվաստացնել, հնարավորինս բարյազերկել, հնարավորինս մարկային բովանդակությունը մարկանց մեջ չարացնելու համար և այդ ֆոնի վրա էլ ավելի հեշտ ու ավելի անխնդիր ձևով իրականացնել հայրենիքի հանձնումը, թշնամուն ուղարկի դժվարա պատկերացնել։ Ես կարծում եմ դա շատ գրագետ, շատ խելացի, շատ մտածված կայլ է։ Իրականության մեջ, որ այսօր ամբողջ աշխարհը սպասում է միջուկային պատերազմի, որովհետև Իսրայելը սպառնում է, որ Իրանի միջուկային օբյեկտները կթիրախավորի, Հայաստանի վարչապետը, ազգային ժողովի նախագահը, այսպես արձակուրդում, հեծանիվ, զբոսանքներ, այս ամեն ինչը ինչպես կգնահատեք։ Նույն բովանդակության մեջ է, ինչ մասին ես ասի, որովհետև իրականը միջուկային զենքով պատերազմի վտանգը երբեք այսքան չի եղել իրական, որովհետև այս պահին սպասվում է, ինչքան գիտեք, Իրանի պատասխանը Իսրայելի գործողություններին, Ռուսաստանի պատասխանը Ուկրաինայում, ուրեմն Կուրսկի նահանգի հատվածում իրականացված հարձակման հետ կապված վերաբերյալ, այլ չեմ ասում, որ Ուկրաինային մատակարարվել են այն կարգի զենք դինամիջոցներ, որոնց դեմ Ռուսաստանը ուզի-չուզի պետք է գոնե ցանկացած տեսակի միջուկային զենքի տիրարման մասին մտածի, և այս ամեն ինչը իրականացումը մեր տարածքի տարածաշրջանում։ Այսօր Զանգեզուրի շրջանում Միացյալ Նահանգների բավական լուրջ զորամիավորումը տեղակայվել, որի մասին ոչ մեկ ոչինչ չի ասում հատուկ զենքերով, որոնք ուղղված են Իրանի զսպելու համար, բայց հասկանում եք, չէ՞, մեր տարածքում, այսինքն մեր տարածքից պետք է Իրանին զսպեն, ինչը անխուսափելի ձևով բերելու է նրան, որ Իրանը պատասխան տալով ստիպված է լինելու նաև խտել մեր դիրքերին, մեր հայրենիքին, մեր կոպիտ ասած տարածքին։ Եվ այս ամեն մի ֆոնի վրա այս նման անհոգ և ցուցադրական ձևով սենց լեկտիվությունը ուղղացան դրա մասին, որ ժողովրդի այս վտանգներից շեղելու ամենալավ տեսակների, ամենալավ ձևն է։ Եվ հենց դա էլ անում է դիտավորյալ, միտումնավոր, կոնկրետ կոորդինացված ձևով հասկանալու ինչը անում։ Ալեն Սիմոնյանն էր, որ գնացել էր Վայոց Ձորում, այդպես
ֆուտբոլ եմ խաղում երեխաների հետ։ Դա է դա։ Ֆուտբոլ ու տրավմացում եմ շատ մայամ։ Այս տրավմացումն էնա որ այ տեսեք մենք հանգիս խառնվենք որքանսի sense բաներով դշարակումա ոչ մի բանկի չկա ոչ մի ասել մի վախեցիք ամեն ինչ նա։ Ինչու որ լինի մենք դրա մեջ կապչունենք մենք դրա մասին չգիտենք։ Բայց պետությունը ասենք իր թերի ռեկավարի լինելու ֆոնդերս ոչ կարան չիմանան ասենք սպասող վտանգների մասին ֆունդալի էլի։ Եվ Ալիևի ներկայացուցիչը ասում է, որ Զանգեզուրի Միջանցքի հարցը այդ կետը այս փուլում հետ ենք գցում, սա կա դիտարկում, որ կոնկրետ Ռուսաստանի ճնշման շնորհիվ է։ Ես չեմ կարծում, որ դա խնդիր է։ Ես կարծում եմ, որ սա ուղղակի ուշադրությունպես համաշխարհային ուշադրության շեղման խնդիր է, որովհետև սա խոսում է ավելի շատ նրա մասին, որ նայ Զանգեզուրի միջանցքը Իրանը այլևս բավարար չի կամբուսյուն իքնաբուզում եւ որքան ես եմ տեղեկացված դրա համար բավական լուրջ քայլեր են արված եւ ռազմական նախապատրաստման տեղեկացումներից եւ Թուրքիայից ստացած եւ բարաուի եւ գրավուրի վնասացան տեսակի աջակցությամբ ուրեմն խնդիրնա եւ դրա հետ միասին հավաստիացնում առային որ բոլոր ռեսպանդենտները, որոնք այսօր գտնվում են Հայաստանում, աչք կփակեն այդ խնդրի վրա եւ նորից որևէ դրսեւորում, որ կամ ինչ որ չի լինի։ Այնպես որ Զանգեզուրի հետ քաշման խնդիրը սա ոչ մի լավ բան չի ասում ինձ համար, հակառակը շատ ավելի լավ վտանգավոր բանի մասին է խոսում։ Եվ արդեն նորից հստակ հայտարարում են, որ կփոխվի համանadrությունը, այդ ժամանակ է խոսենք խաղաղության պայմանագրի մասին, այս մասով ձեր գնահատականը։ Դե բոլորը պետք է առաջանալու են նոր խնդիրներ, բնականաբար էսի կփոխելու է համանadrությունը ու գնալու է դրան, եթե մի վարքան չեն հասկացում, եւ դրանից հետո գալու է նոր բան։ Խաղաղության պայմանագիրը այսօր Ադրբեջանի եւ Թուրքիայի ձեր չի տալիս, որովհետեւ ես բազմից ստացել եմ, հիմա եմ կրկնում, նման պատմական շանս վերջ տալ Հայաստանին որպես պետություն, այս երկու թուրքական պետությունները այլևս կարող չունենան։ Հետևաբար իրենք պետք է ամեն ինչ անեն, որպեսզի այս եզակի իրենց համար շանսը, երբ որ Թշնամի կառավարություն երկրի ներսում, երբ որ Թշնամի կառավարությունը ամբողջությամբ իրականացնում է ադրբեջանական ծրագրերը Հայաստանում, իրանք այլ կարող չունենան։ Առավելևս մոտակա 1-2 ամսից դե հանգած նաև լինի ոստոց տա ուրեմն ժուշտ հեղաշրջում այլ իշխանափոխություն, հետևաբար բոլոր խնդիրները դառնան շատ ավելի դժվար ծանր ու հետևանքային թուրք-ադրբեջանական կողմի համար։ Հետևաբար իրանք իրանց առաջ զբաս չեն թողնի, հնարավորին չափ շատ ճնշումներ գործադրելու, իբրտե ճնշումներ գործադրելու, կորզելու ամեն ինչ, ինչ որ իրանց այս պահին անհրաժեշտ է։ Դուք այս ամեն ինչում կապ տեսնում եք Շոյգու այցը Իրան, այնուհետև Բաքու։ Այս ամեն ինչի հետ դուք կապ տեսնում եք Շոյգուի այցը նախ Իրան, այնուհետև Ադրբեջան։ Շոյգուի այցը Իրան եւ Ադրբեջան ավելի շատ կապված է ռուս-ուկրաինական պատերազմի խնդիրների հետ եւ բացարձակապես կապ ունի այսօր բանի հետ, Հայաստանի հետ, որովհետեւ եթե Իրանը հարվածեց Իսրայելին, Ռուսաստանը ուզի չուզի Իրանի պաշտպանին եւ կանգնի Իրանի թիկունքին, որի համար ռուս խնդիր կհասկացնի եւ միջազգային ասպարեզում եւ Ուկրաինայի ռազմաճակատում։ Այսօր նաեւ այդ խնդիրը Սիրիայում է, որովհետեւ Իսրայելը նաեւ սկսում է հարվածել Իրանի ուրեմն զինված ուժերի, հավաքող զինված ուժերի, նաեւ իր բանով Սիրիայա։ Այսինքն այս պահին իմ տեղեկատվությունը բավական լուրջ զորք, զենք, զինամթեր կա տեղափոխվել Ռուսաստանի կողմից Սիրիա, որպեսզի այնտեղ շեղենք զսկեն Իսրայելին, ու կոնկրետ Իսրայելը դառնում է Ռուսաստանի դեմ բազմացավար եւ բազմաուղություններով ծավալվող ռազմաճակատների աղբյուր։ Ռուսաստանը դիտավորված է քայլը, դիտավորյալ քայլը, որը հիմնականում ուղղված է Իրանի եւ Իսրայելի դեմ։ Քանի որ Իրանը հայտարարել է, որ
այլևս չի շարունակելու համագործակցությունը մագատեի միջուկային ծրագրերի հարցերում, իսկ ոչ պաշտոնական աղբյուրներն էլ հայտարարել են, որ Իրանը արդեն ունի միջուկային զենք, այլևս խոսի աշխարհի միջուկային զենքի լեզվով, հետևաբար այս շատ արագ օղակի ծավալող գործողությունները կապված մեր տարածաշրջանում կապված են այսօր այն հենց Պարսկաստանի Իրանին Իսրայելի դեմ հարված կատարելու զսպելու և Իրանին որոշակի լուրջ պատերազմական գործողությունների մեջ ներքաշելու, թույլացնելու, կայքայելու նպատակով։